Western Armenia TV-ի եթերում մենք շարունակում ենք հետևել կարևորագույն իրադարձություններին, իսկ այսօր մեզ մոտ տաղավարում հյուրընկալվել է հայկական ճարտարապետություն ուսումնասիրող հիմնադրամի փոխտնօրեն Ռաֆիկ Քորթոշյանը։ Բարև ձեզ, պարոն Քորթոշյան։ Պարոն Քորթոշյան, Արցախի օկուպացված տարածքներում հայկական ժառանգությունն այսօր առավելքան վտանգված է։ Ադրբեջանը գործում է ավելի արագ, քան կարող ենք սպասել։ Ինչ կլինի այս դեպքում, ինչ քայլեր է ձեռնարկում Հայաստանի Հանրապետության կառավարությունը կամ Արցախի իշխանությունները։ Իրականում չէ, նորություն չէ, այսինքն մեզ համար սա բարձ իրականություն է, որտեղ Ադրբեջանը ոչ թե հիմա, այլ արդեն հենց Արցախյան առաջին պատերազմի տարիներից սկսել է ատգործունեությունը եւ այն տարածքները, որոնք թեկուզ ժամանակավորապես հայտնվում են Ադրբեջանի ճիրաններում, այնտեղ հայկական մշակույթը հիմնովին ոչնչացվում է։ Սա մենք տեսնում ենք ամենտեղ եւ հիմա էլ, որ արդեն Ադրբեջանի ձեռքը անցել է նոր տարածքներ, այդ նույն գործունեությունը ծավալում է արդեն երևի իր հաջելի գործունեությունը ծավալում է հենց այդ տարածքներում։ Վերջերս էլ այդ հայտարարությունը մշակույթի նախարարության, որով մի հանձնախումբ էր ստեղծել, որ պարզելու աղվանական հայացրած աղվանական, այսինքն բառն էլ չեն կարողանում արդաբերել, որովհետև ինքնին արդեն ծիծաղելի է, հայացված աղվանական հուշարձանների մի հանձնախումբ է ստեղծում, որոնք պետք է պարզեն, թե որ հուշարձաններն են հայացվել։ Սա իրականության մեջ ծիծաղելի է եւ բարեբախտաբար անշուշտ այս հայտարարությանից հետո արտգործնախարարությունը, ՀՀ արտգործնախարարությունը հայտարարություն տարածեց, որով դատաբարտեց այս մոտեցումը, եւ սա իրականության մեջ աննախադեպ էր, որովհետեւ նույն նախարարությունների մակարդակով էր դա, թեկուզ ոչ մշակույթի, այլ արտգործնախարարության մակարդակով հայտարարություն տարածվեց, որը ողջունելի է, եւ դրանից հետո ես վերջերս տեսա արտգործնախարարի փոխ արտգործնախարարի հայտարարությունը, որ Հայաստանը հետևողական է լինելու, եւ եթե փաստեր գոյանան, որ Ադրբեջանը շարունակում է իր գործունեությունը, Հայաստանը նաեւ քայլեր պիտի ձեռնարկի։ Սա ինչի եմ ասում, որովհետեւ մինչեւ դեկտեմբերի 7-ը, 2021 թվականի դեկտեմբերի 7-ը, երբ Ադրբեջանը անցած 30 տարիներին ավերում էր հայկական հուշարձանները, մենք հայկական գոմը դիմում էր, ասենք, օրինակի համար ՅՈՒՆԵՍԿՕ-ին։ Եվ դրանից անթին ոչ մի բան չէր լինում, որովհետև ՅՈՒՆԵՍԿՕ-ն իր չէր կարողանում ոչ մի բան անել, թեկուզ խմբեր փորձում էր Ադրբեջանը ուղարկել, այդ խմբերը չէին կարողանում մտնել Ադրբեջան, եւ այդ գործը ավարտվում էր։ Դեկտեմբերի 7-ից հետո մենք նոր իրականության հետ ենք առնչվում, որովհետև արդեն Հայաստանի դիմումի համաձայն Ագայդադարանը արդեն որոշում է կայացրել, որ պարտադրում է, որը պարտադրում է Ադրբեջանին ապահովել հայկական հուշարձանների անվնասությունը եւ դատապարտել նաեւ կամ դադել ամեն մի վանդալական գործունեություն, եթե նույնիսկ դա պետությունը չի անում։ Իրականության մեջ սա աննախադեպ որոշում է, որովհետեւ թեկուզ ես հիշում եմ նաև Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը, երբ որ Եվրոպայի դատարանին եր դիմել Ջուղայի խաչքարերի ոչնչացման հետ կապված, դատարանը այո հայտը ընդունել էր, բայց վերջում ասել էր Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը իր հաջորդը չէ այդ խաչքարերին։ Սա ամեն դեպքում միշտ լինում էր, որովհետև տվյալ հուշարձանը այն պետության տարածքում է, որ գտնվում, նրան է պատկանում, այսպես է օրենքը։ Բայց սա աննախադեպ էր, այսինքն դատարանը ճանաչեց Հայաստանը, որովհետև դիմեց, եւ դատարանը ճանաչեց Ադրբեջանի տարածքում գտնվող հայկական հուշարձանները, լինի դա օկուպացված տարածքում Արցախի, լինի դա այլ հատվածներում Ադրբեջանի, ճանաչեց Հայաստանը որպես իրավահաջորդ, եւ դրանով իսկ մեր ձեռքը իրավունք տվեց դատարանի որոշումները չիրականացնելու դեպքում Ադրբեջանին մինչև ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ տանել։
Շատ լավ, պարոն Քորթոշյան, իսկ այն պարագայում, եթե Ադրբեջան այնուամենայնիվ կարողանա վերացնել ինչ-ինչ փաստարկներ, որոնք որ վկայում են նաև, որ հայկական եկեղեցիներ են, այս պարագայում մենք ինչով կկարողանանք ապացուցել դրանց հայկականությունը, քանի որ անդադար հակառակ պնդումներ են լինում։ Ադրբեջանը շարունակում է միշտ եւ շարունակելու է կերտ տեղեկություններ տարածել։ Եվ ինչպես միշտ էլ արել է եւ նա նախապատրաստում է դրանց օրինակի համար երբ նոյեմբերին առաջին խումբերը մտան գրաված ադրբեջանի գողմից գրաված կամ հանձնված ադրբեջանի ագնայի տարած եւ մոտեցան Տիգրանագերդին Շահբուլախ Բերդին ադրբեջանի պետական նախարարը հայտարարություն էր տարածել նկարներով լուսանկարներով որ դեսեք հայերը նույնիսկ Շահբուլախ Բերդի վրա խաչքար են դեղատրել դրանով հայացրել դա ինչ էր նա նախապատրաստում նախապատրաստում էր որ եթե մենք ամբողջ տարածքում տարածներից որ մենք վերցրել ենք հայկական խաչքարերը հանենք դա լինում է որ այդ կերծ խաչքարերն ենք հանում բարձապես իրականության մեջ նույնիսկ այն նկարը որ ինքը օգտագործել էր կերծիկ էր որովհետև այդ լուսանկարները խաչքարների Բերդի խաչքարի գոյության ոչ թե Շաբուլա Բերդից էր, այլ 2000 կիլոմետր հեռու Ախլցխայի Ռաբատ Բերդից էր։ Եվ սա տարածել էր աշխարհով մշակույթի նախարարությունների մագարտակով տարբեր տեղ։ Դուք պատկերացրեք սուրի մագարտակը։ Իսկ այդ կեղծիկը բացահայտվեց։ Այդ կեղծիկը մենք բացահայտեցինք, որովհետև ունենալով մոտ 600 000 լուսանկարներ եւ տեսնելով, որ այդ Բերդի աշտարակը հենց Շահբուլախինը չի, փորձեցինք փնտրել մեր մոտ գտնվող Բերդերի աշտարակներից եւ համընկավ հենց այդ լուսանկարը Ախլցխայի Բերդի եւ Շարվածկով եւ Խաչկարով եւ շնորհիվ հին լուսանկարների Սամվել Կարապետյանի լուսանկարների 90-ականներին այդ ամեն ինչը փաստարկեցինք, բացահայտեցինք եւ տարածեցինք։ Անշուշտ ինչքան էլ մենք տարածենք Ադրբեջանի մշակույթի նախարարի տարածածը մեր տարածումը 30-40 հազար դիտում ունեցավ, բայց իր տարածածը միլիոններ։ Այս դեպքում էլ որ մենք կաղում էինք, եւ նույնը օրինակի համար որոշ ժամանակ անց Ադրբեջանի նախագահը, երբ որ Հադրութ էր այցելում եւ իր պարքի վիդեոներն էր անում, ծակավանքի մոտ 17-րդ դարի արձանագրությունը, հայերեն արձանագրությունը ցույց էր տալիս եւ ասում էր որ սա fake արձանագրություն է։ Մի այն դեպքում որ այդ արձանագրությունը 17-րդ դարի իր ղեկավարած պետությունից Ադրբեջանից դեռ ավելի շուտ հրատարակվել է տարբեր աշխատություններում, այսինքն 19-րդ դարում այդ աշխատություններ կան 19-րդ դարի, որ այդ արձանագրությունը հրատարակվել է, դեռ այդ ժամանակ կոնֆլիկտ էր երևի, այսինքն այդպես մեջ մասշտաբով գոյություն չուներ, չէ՞, պետություն գոյություն չուներ ադրբեջանական։ Այսինքն սա էլ նախապատրաստում էր, որ մի օր այս արձանագրությունները, որ fake են, իր ասելով պիտի քերվեն։ Ու վերջինը արդեն այս նախարարի հայտարարությունը, որը իրականության մեջ ոչ թե միայն արդեն մարտահրավեր է Հայաստանին, այլ ոչ քաղաքագիրտ աշխարհին, որովհետև այս վերջինը Տեկդեմբերի 7-ի հայտարարությունից հետո է, դատական վճռից հետո նախորդները դրանից առաջ էին, եւ այդ դատական վճիրը չկար, եւ հիմա արդեն կա, եւ դրանից հետո դու արդեն շարունակես նույն գործունեությունը, դա արդեն հենց այդ քաղաքագիրտ աշխարհի մարտահրավեր է, մենք փաստեր ունենք, շարունակելով այն միտքը, որ դուք հարցրեցիք, մենք բոլոր լուսանկարների տեսքով, չափակրությունների տեսքով, քրչանկարների տեսքով այդ բոլոր արձանագրությունների, եկեղեցիների, տվյալները, արխիվային նյութերը այդ եկեղեցիների վերաբերյալ, ինչ տեղեկություն գարիկ կլինի դատարանում, այդ բոլոր տեղեկությունները ունենք։ Եվ եթե մենք հանկարծ միտեղ այդ հայտարարությունը, որտեղ դեռ այդ ամբողջ այսպես համատարած ջնջելու հայտարարությունը դեռ գործի չի անցել, կամ մենք չենք փաստարկել դեռևս, չենք տեսել նոր այս հայտարարությունից հետո, այն պահին որ կտեսնենք, մենք փաստարկներով պետք է մենք փաստարկներ ունենք, մնացածը պետությունը կարծում եմ արդեն փոխ նախարարի վերանով հայտարարել, որ հետապնդելու է այդ գործը, եւ կարծում եմ մենք իրավունք ունենանք ՄԱԳ-ի անվտանգության խորհրդին այդ փաստերը ներկայացնելու։
Պարոն Քորթոշյան, այնուամենայնիվ տպավորություն է ստեղծվում, որ Ադրբեջանի քաղաքականությունը հետևյալն է, որ չկա, օրինակ, պատմամշակութային արժեք, այս դեպքում նաև չկա խնդիր, չկա դրան էլ ուղղված որևէ լուծում։ Իսկ եթե մեկ օր պարզապես ուղղակի ոչնչացնի այդ եկեղեցիները, այդ ամեն ինչը ուղղակի ոչնչացնի, այս պարագայում ցանկացած դատարանում հայտնվելու դեպքում մենք ինչ կարող ենք սրանից շահել կամ չշահել, օրինակ ջուղայի խաչքարերի վերաբերյալ, ճիշտ է դատարանը դա դատապարտեց եւ այլն, այսօր դա տեսնում ենք ինչ վիճակում է, չկա այս պարագայում ինչ կարող է լինել, ինչ կարող ենք հիմա անել հետագայում նման ծանր իրավիճակից, այսպես ասած, խուսափելու համար։ Եթե մենք մեր հուշարձանները եւ մեր մշակույթը պիտի պահպանենք այն տարածքներում, որ պետք է պահպանենք, այնտեղ պետք է գոյություն ունենա մեր բանակը, որովհետեւ այն տարածքներում, որ հայկական ուժերը, այդ մշակույթը ստեղծող ժողովուրդը գոյություն չունի, երևում է, որ շատ արագ մեր հարևան պետությունները այդ մշակույթը պարզապես ոչնչացնում են, հետեւաբար այդ ժողովուրդը, որը ստեղծել է այդ մշակույթը, գոյություն ունելու համար այդ տարածքում պետք է ունենա ուժեղ բանակ։ Մենք պետք է ձգտենք, որ այդ ուժեղ բանակը ունենանք։ Սա փաստ է, իրականություն է, եթե ուզում ենք մեր հայտեսակը եւ մեր գոյությունը եւ մեր մշակույթը պահպանենք։ Մինչեւ այն պահը, որ մենք այն ամեն ինչը կունենանք, նաեւ մենք այս դատական միջոցներով պետք է թեգուս դանդաղեցնենք այն ընթացքը, որը գնում է, որովհետև սա է մնում մեզ միայն, դանդաղեցնել, ժամանակ շահել, որ թեկուզ կարողանանք ինչ-որ միջապով փրկել մեր հուշարձանները։ Պարոն Քորթոշյան, թերևս անդրադառնանք նաև Վարձքին, այն հերթական համարն է հրատարակվել, ինչ թեմաներ կան նրանում ընդգրկված և ինչ խորհուրդ են կրում դրանք։ Այստեղ մենք մեր հերթական համարն է 16-րդ համարը, բազմաթիվ հոդվածներ կան, թվով 7-ը են, առաջինը Անահիտ Եսայանի, Սամվել Կարապետյանի 60-ամյակն է եւ նրան նվիրված հոդված է, Սամվել Կարապետյանի նորից Հորոմոսի, Արեմեդյան Հայաստանի Հորոմոսի համալիրի վիմագրական ժառանգության մասին հոդվածի շարունակությունն է եւ ինքը վերջանում է սրանով։ Էմմա Աբրահամի լիճկվազի հուշարձաններն են, լիճկվազը Մեղրիի տարածքում է, Գրիգորիոս եպիսկոպոսի Աղվանյանցի փոխանորդական այցելություն ի վիճակ է Գանձագու, սա ձերագիր անտիպ նյութ է, որը սենց հերթական համարների մեջ տպվում է եւ շատ կարեւոր նրանց Գանձագի վերաբերյալ, Գանձագի այն շրջանի առաջնորդական այդ տարածքի վերաբերյալ բազմաթիվ հետաքրքիր նյութեր կան այստեղ 19-րդ դարում գրի առնված։ Իմ Լևի Գիրակնոնյան խափանված Սուրբ Պատարագն է, ուրեմն Արցախը իր քարվաճարով եւ ամբողջ շրջաններով հիմա այս նյութը քարվաճարին վերաբերյալ ինչպես հակեցած է հայկական մշակույթով, սա մի օրինակ է, որովհետև երբ Սամվել Կարապետյանը ավարտեց Մրավական քադորը, որտեղ նաև քարվաճարի շրջանին էր անդրադարձ, ամբողջ տարածքի հուշարձանները գետնի մագերեսին, այսինքն մագերեսին գտնվող հուշարձանները սենց սանրելով առաջ էր գնացել եւ այդ գրիքը պատրաստել, հանձնումից մի քանի օր առաջ պարզվում է, որ Լևի տարածքում զինվորները գտնում են արձանագրություն, որը պատմում է հենց այդ տարածքում երբևէ եղած եկեղեցու մասին։ Այսինքն մենք հիմա թեկուզ ասում ենք Ադրբեջանին անցավ այսքան հուշարձան, բայց մենք այնպիսի գանձեր ունենք դերևս, դեր հողի տակ էլ թաքնված, այսինքն մեր հուշարձանների թվականակը անցած Ադրբեջանին նույնիսկ քանակային առումով մենք չենք կարող հաշվարկել։ Վերջնթերը Ֆիլիպ Տանգլեի վերագտնված Մաղազբերդ, նորից Արեմտյան Հայաստանի հատվածից է, Մաղազբերդի մասին է, սա ֆրանսերենով եւ անգլերենով տպագրված էր, թարգմանեցինք եւ տպագրեցինք հայերեն, որ նաեւ հայ ուսումնասիրողները կարողանան օգտվեն, եւ վերջում Դումի գյուղի վտանգված պատմական ժառանգությունը, մենք արդեն վարձկերում շարք ենք սկսել եւ ամեն մի վարձկում զետեղում ենք Հադրութի, բռնազավթված Հադրութի գյուղերի մեկի հուշարձանները, որը նախապես մինչև պատերազմը
ուսումնասիրվել է եւ այստեղ ներկայացնում ենք նրանց հոդվածի տեսքով։ Պարոն Քարտոշյան, թերևս եզրափակելով այսօրվա մեր հաղորդումը, մենք այսօրվա դրությամբ ինչ քայլեր կարող ենք ձեռնարկել, ինչպես Արցախի, այնպես էլ Արևմտյան Հայաստանի պատմամշակութային արժեքների պահպանման համար։ Այն տարածքներում, որոնք չեն գտնվում հայկական ուժերի վերահսկողության տակ, պարզապես մենք կարող ենք այդ փաստերը հավաքագրել, արխիվավորել եւ թեգուզ թղթի վրա պահպանել։ Այսինքն մեր գործը լինելու է հավաքագրել, պահպանել, թեգուզ օժանդակել, եթե դատական խնդիրներ կան, օժանդակել մեր իշխանություններին եւ մեր դատական իրավաբաններին, որ կարողանան կասեցնեն կամ դանդաղեցնեն մշակութագործան գործունեությունները, թե Ադրբեջանի կողմից, թե Թուրքիայի կողմից, որովհետև նաև մենք Թուրքիայի հետ այս առնչության խնդիր ունենք, Թուրքիան Լոզանի պայմանագրով պարտավորվել է հայկական հուշարձանների պահպանությանը, որը իրականության մեջ 100 տարի է չի իրականացնում եւ ոչ մեկ իրեն դադի էլ չի կանչում այս դեպքում։ Սա է մեր խնդիրը, մենք մեր կազմակերպությունը այս գործով է զբաղված, մենք փորձում ենք պահպանել թեգուս թղթի վրա մեր հիմնադրամի հիմնադիր Արմեն Հախտանզարյանի խոսքերն են սա, պահպանել թեգուս թղթի վրա, իսկ որ հարևաններից խոսեցինք, ես այս պահին հիշեցի Սամվել Կարապետյանի խոսքը, երջանիկ են, սակայն դա չեն գիտակցում այն ժողովուրդները, պետությունները, որոնք չունեն քաղաքակրթություն ոչնչացնող հարևաններ։ Մենք երջանիկներից չենք։ Թերևս այսքանով էլ եզրափակենք, շնորհակալ ենք բովանդակալից հարցազրույցի համար։ Շնորհակալություն։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում զրուցում էինք հայկական ճարտարապետությունն ուսումնասիրող հիմնադրամի փոխտնօրեն Ռաֆիկ Քորթոշյանի հետ։ Կհանդիպենք։